Բարի երեկոք։ Եթերում նրան տապան գործակալության հոկտեմբերի 5-ի ամփոփիչ լրատվական թողարկումն է։ Ստուդիայում է Անահիտ Մուրադյանը։ Հոկտեմբերի 25-ից 27-ը Երևանում կանցկացվի Հայաստան-Լիբանան գործարար երկրորդ համաժողովը։ Ըստ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արամ Վարդանյանի, համաժողովի ընթացքում կճշգրտվեն հայ-լիբանանյան տնտեսական հարաբերություններում առկա օրենսդրական և այլ հիմնախնդիրներ։ Նա հույս հայտնեց, որ դրանք կքննարկվեն այս երկու երկրների նախագահների նոյեմբերին նախատեսված հանդիպման ընթացքում։ Պատմում է մեր թղթակից Աննա Բաղդասարյանը։ Արամ Վարդանյանի գնահատմամբ անցյալ տարի Բեյրութում կայացած առաջին համաժողովը երկու երկրների համար էլ ունեցել է ճանաչողական նշանակություն և ներկայումս աշխատանքներ են տարվում ավելի կոնկրետ փոխհարաբերություններ ստեղծելու ուղղությամբ։ Վարդանյանը նշեց, որ համաժողովի ընթացքում կցուցադրվեն նաև լիբանանյան ապրանքներ։ Ըստ նրա, համաժողովին կմասնակցեն լիբանանցի ավելի քան 100 գործարարներ և 30 ֆիրմաներ, որոնք կներկայացնեն լիբանանի տնտեսության գրեթե բոլոր շրջանակները, արդյունաբերական, առևտրային, բանկային, խորհրդատվական, ապահովագրական և այլն։ Լիբանանյան կողմը, Արամ Վարդանյանի կարծիքով, ունի հզոր բանկային, առևտրական և թեթև արդյունաբերական համակարգ։ Այս համաժողովը ուրեմն կլինի ավելի հասուն, թե իր կազմով, թե իր դրվելի խնդիրներով, կազմակերպի նաև լիբանանյան ապրանքների ցուցահանդես Երևանում, և այս մեկ տարին, որ մենք ուրեմն ունեցանք առաջին համաժողովից հետո, ժամանակ էր իրար ավելի խորությամբ ճանաչելու, հասկանալու մեր երկրները, մենք Լիբանանը, լիբանանցիները, Հայաստանը, օրենսդրությունը, մենտալիտետը, բիզնեսի կազմակերպման ավելի օպտիմալ եղանակները, և հուսով եմ, որ երկրորդ բիզնես ֆորումը կարծանագրի առաջընթաց, չնայած մեր և երկրում և Լիբանանում առկա տնտեսական դժվարություններին, այսօր այնուամենայնիվ կա բուռնցանկություն, որպեսզի լինի առաջընթաց։ Լիբանանի հայկական գաղութը, ինչպես նշեց Արամ Վարդանյանը, եւս ներգրավված է տնտեսության բոլոր ճյուղերում, մասնավորապես ոսկերչության եւ ադամանդագործության ապահովագրականում։ Նրանք նախատեսում են ստեղծել հայ-լիբանանյան համագործակցության զարգացման հիմնադրամ, որը կաջակցի շահավետ բիզնեսների իրականացմանը, քանի որ Վարդանյանի գնահատմամբ շատ ծրագրեր ֆինանսների պակասի պատճառով այդպես էլ չեն իրականացվում։ Իբրև հավաստում պարոն Վարդանյանը փաստեց, որ մեր երկրի տնտեսության վերականգնման համար նախնական հաշվարկներով կպահանջվի 1 միլիարդ դոլար, մինչդեռ առկա ռեսուրսները այսօր 20-ից 30 միլիոն դոլարից չեն անցնում։ Միևնույն ժամանակ Արամ Վարդանյանը նկատեց, որ Լիբանանում այս տարի լիարժեքորեն ներկայացվել է հայկական մշակույթը և իրենք պետք է փորձեն ծանոթացնել նաև տնտեսության հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետ է նշանակվել Զորաբ Մնացականյանը։ 33-ամյա Զորաբ Մնացականյանը ավարտել է Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտը և Մանչեստրի Վիկտորիա համալսարանը։ Եղել է Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանության երկրորդ այնուհետև առաջին քարտուղար։ 1997 թվականի հոկտեմբերից մինչ այժմ Մնացականյանը զբաղեցնում էր արտաքին գործերի նախարարության եվրոպական երկրների վարչության պետի պաշտոնը, ունի խորհրդականի դիվանագիտական աստիճան։ Սամնադրական արդարադատության համակարգի բարելավմանը ուղված մի շարք հարցեր թերևս լուծման կարիք ունեն։ Այս մտքին, ըստ Հայաստանի Սամնադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի, համամիտ է նաև Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ Գագիկ Հարությունյանը առանձնացրեց Սամնադրական դատարան դիմող սուբյեկտների շրջանակի ընդլայնման խնդիրը և ընդգծեց Սամնադրական դատարանի լիազորություններում որոշ փոփոխություններ մտցնելու անհրաժեշտությունը։ Հայաստանի Սամնադրական դատարանի և Եվրոխորհրդի ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական Վենետիկի հանձնաժողովի կողմից կազմակերպված Երևանյան 4-րդ միջազգային սեմինարի ընթացքում ծավալված բանավեճը պարոն Հարությունյանը հետաքրքրական համարեց։ Սեմինարի հետաքրքրության մասին է վկայում նաև այն փաստը, որ տասնյակ Սամնադրական դատարանների նախագահներ իրենց հայաստանցի գործընկերոջից խնդրել են տրամադրել սեմինարի բոլոր նյութերը։ Մեկնաբանելով 2000 թվի Սամնադրական արդարադատության զարգացման հիմնական միտումները նոր հազարամյակում թեմայով 5-րդ Երևանյան միջազգային սեմինար կազմակերպելու անհրաժեշտությունը, պարոն Հարությունյանը նշեց, որ դարի ավարտին անհրաժեշտություն կա ամփոփել դարի ծնունդ հանդիսացող Սամնադրական արդարադատության դասերը։ Սամնադրական արդարադատությունը սկիզբ է առել 1920 թվականին Ավստրիայում, զարգացում է ապրել հետպատերազմյան շրջանում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարում է, որ առաջիկա ընտրությունների ձախողման պատասխանատվությունը ընկնում է առաջինատյանի դատարանների վրա։
Հայաստանի կենտրոնական դրական հանձնաժողովի հոկտեմբերի 5-ին միաձայն ընդունած հայտարարությունում ասված է, որ դատարանների հակաօրինական վճիռները խոչընդոտում են կենտրոնական ընտրական հանձնաժողովին ապահովել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների կազմակերպումը և օրինականության ապահովումը հանրապետությունում։ Համաձայն փաստաթղթի կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով և հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության դատարանների նախագահների խորհրդի համապատասխան եզրակացությունը, իր որոշմամբ մարզային ընտրական հանձնաժողովներին արգելել էր թեկնածու գրանցել տվյալ համայնքում վերջին 1 տարուց պակաս հաշվառված անձանց։ Սակայն, նշում է հանձնաժողովը, գրեթե բոլոր մարզերի առաջինատյանի դատարանները, խախտելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը, անօրինական են համարել համապատասխան մարզային ընտրական հանձնաժողովների որոշումները թեկնածուների գրանցումը մերժելու մասին։ Այլ կերպ ասած, տվյալ վայրում 1 տարուց պակաս հաշվառված անձինք նույնպես հնարավորություն են ստացել գրանցվել որպես թեկնածու։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նույնիսկ քննարկեց Երևանի մարզային ընտրական հանձնաժողովի 6 անդամների դիմումը, որոնք պահանջում էին բեկանել մարզային ընտրական հանձնաժողովի որոշումը Արարատ Խրիմյանին Էրեբունի համայնքի ղեկավարի թեկնածու գրանցելու մասին, քանի որ վերջինս համայնքում հաշվառված է 1998 թվականի հոկտեմբերի 28-ին, իսկ գրանցման ժամկետը լրանում է հոկտեմբերի 4-ին։ Նիստին մասնակցող կենտրոնական ընտրական հանձնաժողովի 10 անդամներից 5-ը կվերկեցին դիմումը բավարարելու կողմ։ Դեմ և ձեռնպահ կվեարկող չեղավ և կվեարկության արդյունքներով որոշում չընդունվեց։ Ֆրանսիական կառավարության կազմած փաստաթղթերի միասնական փաթեթի շնորհիվ է աշխարհը տեղեկացել, որ 1915 թվականին Թուրքիայի տարածքում տեղի ունեցել հայերի ցեղասպանություն։ Ուստի, ինչպես գտնում է Երևանի պետհամալսարանի դասախոս Երվանդ Գասպարյանը, հայոց ցեղասպանության փաստի ընդունումը կապվում է Ֆրանսիայի հետ։ Ելույթ ունենալով Գիտությունների ազգային ակադեմիայում հոկտեմբերի 5-ին տեղի ունեցած գիտաժողովի ժամանակ, Երվանդ Գասպարյանը նշեց, որ ֆրանսիական կառավարության կազմած փաստաթղթերի փաթեթում ընդգրկված են ինչպես հայկական աղբյուրների նյութերը, օրինակ Պոլ Սոզավեն Պատրիարքի զեկուցագիրը, այնպես էլ այն ժամանակվա թուրքական ընդդիմադիր ուժերի արաբական և գերմանական աղբյուրների փաստաթղթերը։ Երևանի պետհամալսարանի ազգագրության ամբիոնի վարիչ Հրանուշ Խարատյանը կարծիք հայտնեց, որ որքան մեծ է լինում տարբեր հարցերի քարոշչությունը, այնքան տվյալ հարցում դրականի փոխարեն նկատվում է բացասական միտում, որպես օրինակ Հրանուշ Խարատյանը բերեց այն փաստը, որ վերջին մի քանի տարիներին շատ է խոսվում աղքատության խնդրի մասին, սակայն աղքատների թիվը գնալով մեծանում է։ Նա գտնում է, որ այս առումով հնարավոր է մարդու իրավունքները ևս բացառություն չկազմեն, մանավանդ որ նրա խոսքերով ներկայումս շատ երկրներում մարդու կյանքը կոպեկի արժեք չունի, շատերը մահանում են սովից։ Ըստ Տիկին Խարատյանի, նման իրավիճակից խուսափելու համար անհրաժեշտ է ոչ թե անընդհատ խոսել որոշ խնդիրների մասին, այլ կատարել գործնական քայլեր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի նախագահին գից քաղաքական խորհրդի լուծարումից հետո ստեղծված միջկուսակցական խումբը ոչ միայն շարունակում է գործել, այլև այդ գործունեության արդյունավետությունը չի նվազել, պնդում է ԳԻԱՐՔՄ-ի ներկայացնող Ալեքսանդր Աղամալյանը։ Ըստ նրա, քաղաքական խորհրդի մշակած ծրագրերից ներկայումս կառավարության ուշադրության կենտրոնում են երկու ծրագրեր. փոքր տարածքների վրա հսկայական ծավալով ամարան տիպի անասնակեր աճեցնելու ծրագիրը և հայկական նախագիծը, որը վերաբերում էր Հայաստանի ջրային ռեսուրսների որոշ հատվածը Պարսից ծոծ ուղղելու ռազմավարական ծրագրին։ Ներկայումս խորհուրդը պատրաստվում է ներկայացնել հայ հեղափոխական դաշնակցությանը ներկայացնող Թաթուլ Մանասերյանի և ծամանադրական իրավունք միության նախագահության անդամ Արմեն Պողոսյանի պատրաստ ծրագրերը։ Մանասերյանի ծրագրով առաջարկվում է կառավարության ապարատում և տարբեր նախարարություններում առկա արտաքին տնտեսական կապերի վարչություններում կրճատումներ իրականացնել և դրա հաշվի ստեղծել կառավարական մարմին, որն առաջնահերթության սկզբունքով կկենտրոնացնի, կմշակի ու կիրականացնի Հայաստանի արտաքին տնտեսական քաղաքականությունը։ Դրանով առաջին հերթին կապահովվի արտաքին ներդրողների հետ աշխատանքների կոորդինացումը։ Իսկ Արմեն Պողոսյանի ծրագրով առաջարկվում է կրճատել սոցիալական պաստառուների քանակը, դրա փոխարեն կիրառել սոցիալական դիֆերենցացված սակագնային քաղաքականություն։ Մարզելի 75-րդ միջազգային տոնավաճառում բացվել է նաև Հայաստանի տաղավարը։ Հայկական ապրանքատեսականին ու ժողովրդական արվեստի ստեղծագործությունները այդ հեղինակավոր տոնավաճառում ցուցադրվում են արդեն 9 տարի։
Տոնավաճառում Հայաստանի մշտական մասնակցության մեջ զգալի ներդրում ունեն Մարսելի հայկական մշակութային տունը եւ Ֆրանսիա-Հայաստան առևտրարարությունաբերական պալատը։ Մարսելի արվեստների պալատում հոկտեմբերի 2-ին կազմակերպված Հայաստան 2000 հորիզոններ թեմայով հանդիպմանը մասնակցում էին տեղական իշխանությունների եւ գործարար շրջանակների ներկայացուցիչները։ Հայաստանի իրավապահները բացահայտել են նոյեմբերյանում եւ Ալավերդիում կեղծ 50 դոլարանոցներ իրացնողներին։ Սեպտեմբերի 18-ին Տավուշի մարզի նոյեմբերյան քաղաքում արձանագրվել էր կեղծ ամերիկյան 50 դոլարանոցների իրացման դեպք։ Նոյեմբերյանցի իրավապահների կատարած օպերատիվ քննչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ կեղծ ստեղծագրամները իրացրել են Ալավերդի քաղաքի բնակչուհի Ֆիլետա Ներսիսյանը եւ Վանաձորցի Սերգեյ Գևորքյանը։ Իրավապահները պարզել են, որ նրանց կողմից նոյեմբերյանում եւ Ալավերդու տարածաշրջանում կատարվել է կեղծ թղթադրամների իրացման 10 դեպք, հարուցված է քրեական գործ։ Լուրեր արտերկրից։ Իտալական դատարանը ապաստանի իրավունք է տվել քրդական բավարարական կուսակցության ղեկավար Աբդուլա Օջալանին։ Դատարանի որոշումը թուրքական մամուլի համաձայն նոր հարցականներ է ստեղծելու թուրքական հանրային կարծիքում։ Որոշումը միայն իրավական կարգավիճակ չունի, այն պարզ պատճառով առայժմ գործադրելի չէ։ Իսկ թուրք դիվանագետները հայտնել են, որ իտալական դատարանի որոշումը որևէ արժեք չունի։ Միևնույն ժամանակ հայտնի է դարձել, որ քրդստանի բավարարական կուսակցության առաջնորդ Օջալանի նկատմամբ դեկտեմբերին նոր մեղադրանքներ են ներկայացվելու, ըստ որոնց Օջալանը և 100 այլ քրդեր մեղադրվում են դավաճանության և մարդասպանությունների մեջ, որոնք նրանք ենթադրաբար կատարել են 20 տարի առաջ։ Ինչպես հայտնի է, հունիս ամսին Օջալանը մահապատժի դատապարտվեց, սակայն 20 տարվա վաղեմության նրան վերագրվող հանցագործությունները դրանից հետո են բացահայտվել։ Մասնագետների կարծիքով այս նոր մեղադրանքները կարող են հետաձգել Օջալանի գանգատարկած դատավճիռի քննարկումը Վճռաբեկ Ատյանում, որը պետք է սկսվեր հոկտեմբերի 7-ին։ Այսօր առավոտյան Թուրքիայի ժամանակով 4-ի սահմաններում 5 բալ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել Մուլայի շրջանի Մարմարիս բնակավայրում։ Զոհեր եւ ավերվածություններ չկան, սակայն ահաբեկված բնակիչները, մի քանի 100 հոգի, խոճապահալ լինելով ցատկել են լուսամուտներից եւ պատշգամբներից, որպիսի փրկվեն արհավիրքներից։ Հոկտեմբերի 5-ի ընթացքում Երևանի ժամանակով մինչեւ ժամը 16-ը գրանցվել է եւս 8 ցնցում, մեկից մինչեւ 4 բալ ուժգնությամբ։ Դպրոցներում կրկին դադարեցվել են դասերը։ Վերջին տվյալներով Թուրքիայի օգոստոսի 17-ի երկրաշարժից զոհվել է մոտ 16,000, վիրավորվել 44,000 մարդ։ Մոսկվայում ժամանակավոր գրանցում ունեցող 100,000 բնակչից 13,000-ը հայաստանցի է, գրեթե նույնքանը Վրաստանից, 21,000-ը Ադրբեջանից և այդքան էլ Ուկրաինայից։ Ռուսաստանի ռազմաօդային ուժերի պաշտոնական ներկայացուցիչը այսօր խոստովանեց, որ նախորդ 2 օրվա ընթացքում Չեչնիայի տարածքում օթուժի 2 ինքնաթիռ է կորել՝ Սու-25 գրոհային և Սու-24 կործանիչ ինքնաթիռները։ Դրանց անհետացման պատճառների և օդաչուների ճակատագրի վերաբերյալ ռուսական աղբյուրը տեղեկություններ չի հայտնում։ Մինչդեռ 3 չեչենական հրամանատարության ներկայացուցիչը հավաստիացրել է, որ Սու-25 ինքնաթիռը խփվել է Ստինգերով։ Օդաչուն թեևս հասցրել է վայրէջք կատարել, սակայն զոհվել է։ Օրվա մյուս իրադարձությունների մասին։ Հոկտեմբերի 5-ին Երևանի Պետական Համալսարանի բակում կայացավ հայ մեծ փիլիսոփա, բնագետ, մաթեմատիկոս Անանյա Ժիրակացու արձանի բացումը։ Նույն օրը համալսարանի շենքում բացվեցին նաև Վիկտոր Համբարձումյանի և համալսարանի առաջին ռեկտոր Յուրի Ղամբարյանի կիսանդրիները։ Պետհամալսարանի 80-ամյա հոբելյանին նվիրված այս միջոցառումների մասին է պատմում մեր լրագրող Թամարա Հակոբյանի պատրաստած ռեպորտաժը։ Պետհամալսարանի առաջին ռեկտորին Յուրի Ղամբարյանին ճանաչում էր ամբողջ աշխարհը, բայց իր հայրենիքում նա մոռացության է մատնվել, նշեց համալսարանի ներկայիս ռեկտոր Հրաձիկ Մարտիրոսյանը։ Ըստ նրա, մենք նույնիսկ չգիտենք, թե որտեղ է ամփոփված Ղամբարյանի աճյունը։ Վիկտոր Համբարձումյանի և Յուրի Ղամբարյանի կիսանդրիների հեղինակը քանդակագործ Տարիել Հակոբյանն է, իսկ Անանյա Շիրակացու արձանը ստեղծել է նկարիչ քանդակագործ Արամ Ղարիբյանը։ Նա արձանի վրա աշխատանքը սկսել է 76 թվականին, ինչպես տեղեկացրեց քանդակագործի որդու կինը Արփենիկ Ղարիբյանը։ Շատ մեծ տանջանքով աշխատեց քանդակագործն այդ արձանի վրա, սակայն երբ այն գրեթե պատրաստ էր, պատվիրատուն մաթեմատիկական մեքենաների Երևանի գիտահետազոտական ինստիտուտը հրաժարվեց շարունակել գործը։ 91 թվականին քանդակագործը մահանում է, իր հետ տանելով արձանը տեղադրված տեսնելու երազանքը, և հիմա, որոշակի շտկումներից հետո, արձանը տեղադրվեց համալսարանի Բաքու։ Արձանի և կիսանդրիների բացման արարողությանը ներկային համալսարանի ղեկավարությունը, Հայաստանում Ուկրաինայի դեսպան Ալեքսանդր Բոշկոն, ազգային ժողովի պատգամավորներ, արտասահմանից հյուրեր և այլք։
Հոկտեմբերի 6-ին Թուրքական Եվրազիա Տուրիզմ ընկերությունը և Ճամփորդական Գործակալների Հայկական ասոցիացիան կստորագրեն պայմանագիր Ստամբուլ-Երևան երթուղի կազմակերպելու մասին։ Թուրքիա տարեկան մտնում է 10 միլիոն զբոսաշրջիկ, իսկ Ստամբուլ-Երևան երթուղի ստեղծելով կապահովի նաև զբոսաշրջիկների մուտքը Հայաստան։ Հոկտեմբերի 5-ին Հայաստանի մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարար Ռոլանդ Շարոյանի հետ հանդիպման ժամանակ ճամփորդական գործակալների Ամերիկյան միության Հայկական գրասենյակի և ճամփորդական գործակալների Հայկական ասոցիացիայի նախագահ Սիսակ Աբրահամյանը նշեց, որ Ստամբուլից Երևան զբոսաշրջիկների տեղափոխումը կկատարվի օդային ճանապարհով։ Նրա խոսքերով ASTA-ի հայկական ներկայացության նպատակն է զարգացնել տուրիզմը տարածաշրջանում։ Այդ իսկ պատճառով կազմակերպությունը կհամագործակցի նաև Իրանի և Ադրբեջանի համապատասխան անկառույցների հետ։ Հանդիպմանը, որին ներկայ է նաև Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի տեղակալ Մայքլ Ֆելերը և Եվրազիա Տուրիզմ Գործակալության նախագահ Գյուլնար Օզալպը, Ռոլանդ Շարոյանը նշեց, որ ներկայումս քննարկման փուլում է Հայաստանում տուրիզմի համակարգի կարգավորմանը ուղղված օրենքի մի նախագիծ, որը հնարավորություն կտա տուրիզմի բնագավառում ներգրավված գործակալություններին Հայաստանի տարածքում աշխատել անկաշկանդ։ Նրա խոսքերով ներկայումս մեծ ուշադրություն է դարձվում մշակութային տուրիզմին։ Շուտով կստեղծվի այս հարցով զբաղվող ոչ պետական կառույց, որը կհամագործակցի նաև Հայաստանում տեղակայված դեսպանատների, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հետ։ Այսօր ազգային ժողովում անցկացված լսումներում ամփոփվեցին 1999 թվականի ընդունելության քննությունների արդյունքները։ Ըստ հանրապետական ընդունող հանձնաժողովի պաշտոնական տեղեկանքի, Հայաստանի կառավարության կողմից հաստատված բուհերի անվճարուսուցման մրցույթը կազմել է 1 տեղի համար 5 մարդ։ Ինչպես նախորդ տարի, այս տարի ևս մրցույթը մեծ է եղել բարձր վարկանիշ ունեցող առանձին մասնագիտությունների, մասնավորապես տնտեսագիտության, իրավագիտության, օտարլեզուների, մայրենի լեզու և գրականություն, պատմության գծով։ Նախորդ տարվա համեմատ, ըստ պաշտոնական տվյալների, որոշ չափով բարձրացել է դիմորդների պատրաստվածության աստիճանը։ Եթե 1998 թվականի քննություն հանձնած դիմորդների 26%-ն է ստացել 18-ից 20 միավոր, ապա այս տարի այդ թիվը կազմել է 29.2%։ Այս տարի մի փոքր նվազել է անբավարար գնահատականներ ստացած դիմորդների թիվը։ Ըստ ներկայացված տեղեկանքի, հուսադրող են հանրակրթական դպրոցների ոսկե արծաթե մեդալակի շրջանավարտների ընդունելության քննությունների արդյունքները։ Դրական գնահատականներ ստացած 336 մեդալակիրներից բուհ են ընդունվել 302-ը, որոնցից 162-ը պետ պատվերով։ Հանրապետական ընդունող հանձնաժողովի որոշումներով միջազգային օլիմպիադաներին հաղթող, միջազգային մրցույթների դափնեկիր, աշխարհի և Եվրոպայի չեմպիոն 17 դիմորդներ ընդունվել են բուհեր առանց ընդունելության քննությունների։ Իրանական մամուլը ունի 1.5 դարից ավելի պատմություն։ 19-րդ դարի սկզբներին Իրանում լույս էին տեսնում շուրջ 50 բարբերականներ։ Թագավորական վարչակարգի վերջին տասնամյակներին մամուլի միջոցների թիվը կազմել է շուրջ 300, իսկ իսլամական հեղափոխության արդյունքում ձևավորված ազգային պետության կազմակերպումից հետո մամուլը այդ երկրում ունեցել է աննախադեպ զարգացում և ներկայումս Իրանում լույս են տեսնում շուրջ 1700 թերթեր ու ամսագրեր։ Դրանց մի մասը պետական են, որոշ թերթեր լույս են տեսնում մինչև 500,000 տպականակով։ Իմամ Խոմեյնիի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ կազմակերպած Իրանյան մամուլի միջոցների ցուցահանդեսի մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Իրանական մամուլի ցուցահանդեսին զուգընթաց տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան երկրորդ քարտուղար Ալի Կազեմզադեն տեղեկացրեց, որ իրանական թերթերի մի զգալի հատվածը օգտվում է պետության ֆինանսական օժանդակությունից։ Ամենամասերական թերթերից մեկը, որը գունավոր է և ունի 48 էջ, վաճառվում է մեր արժույթով հաշվարկված 10 դրամով։ Գործում են մի շարք ռադիոկայաններ, որոնք սփռվում են ոչ միայն Իրանում, այլև նրա սահմաններից շատ հեռու։ Նախքան հեղափոխությունը երկրում գործում էր 2 համազգային հեռուստաալիք, իսկ այժմ 4-ը։ Իրանում լույս տեսնող հայկական մամուլից հիշատակվեցին 3000 տպականակ ունեցող Արաք Սամսագիրը և Ալիք Օրաթերթը։ Պատասխանելով գրաքննության վերաբերյալ հարցին, պարոն Կազեմզադեն նշեց, որ գրաքննություն չկա, սակայն կան կարմիր գծեր, որոնք ոչ ոք չի անցնում։ Սին և 23-ին կայացած Հայաստան Սփյուռք առաջին խորհրդաժողովի բացառիկ պատմական նշանակության մասին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը ուղերձ է հղել համայն հայությանը։ Դրանք պատմական օրեր էին հայ ժողովրդի վերջին դարերի պատմության մեջ, ասում է Կիլիկիո կաթողիկոսը, նշելով, որ հայ ժողովրդի կյանքում եզակի համազգային այս խորհրդաժողովը ոչ միայն բոլոր անկյուններից կովքովի բերեց նույն ազգի ու հայրենիքի զավակներին, այլև նրանց մղեց համազգային գործակցության ամուր հիմքը դնելու գործին։
Արամ առաջինի ուղերձում ասված էր. Հպարտությամբ ու հուզմունքով դիտեցինք մեր ազգային բանակի տողանցքը, բարձրացանք Սալդարապատ ու Սալդարապատյան ոգով ներշնչվեցինք և ավելի զորացանք ու հայացանք։ Եղանք Սուրբեշ միացնում ու լիցքավորվեցինք մեր դարավոր հոգեմտավոր արժեքներով ու սրբություններով։ Եթե այս բոլորը ոչինչ չփոխեցին մեր կյանքում, վայ մեզ։ Եթե այս բոլորը մեզ չպիտի մղեն վերակազմակերպելու մեր գործը և նոր ընթացք ու ուղղություն տալու մեր կյանքին, հազար անգամ վայ մեզ։ Մենք համազգային ուղտ կատարեցինք Երևանում ու պետք է ավատարիմ լինենք այդ ուղտին։ Հայաստանի հզորացումը, համազգային առաջնահերթությունը, աշխարի վրա չկա, չի կարող լինել մի հայ, որի համար ամենօրյա տագնապ ու կյանքի նպատակակետ չդառնա հայրենիքի հզորացումը։ Սփյուռքի և հայրենիքի համագործակցությունը համազգային հրամայական է։ Թող ոչ ոք չփորձի ինչ-ինչ միակողմանի կամ ժամանակավոր հաշիվներից ելնելով խրպոտ ձայն դառնալ համազգային գործակցության գեղեցիկ ու ներդաշնակ համանվագում։ Թող ոչ ոք չփորձի մեր կյանքի երկնակամարի վրա բացվող արևի դիմաց խավար ամպեր կուտակել։ Բարեկամներ, սրանով ավարտում ենք նոյան տապան գործակալության հոկտեմբերի 5-ի ամփոփիչ լրատվական թողարկումը և մաղթում ենք ձեզ ամենայն բարիք ցտեսություն։Ժամանակն է, որ ձեր մեքենայում անհրաժեշտ գործիքներից և դեղատուփից բացի լինի նաև այս հրաշալի ատլասը։ 60-ից ավելի մանրամասն կազմած քարտեզում դուք հեշտությամբ կգտնեք ձեր ճանապարհը, մոտակա լցակայանը, ավտոտեղ սպասարկման կետը, հյուրանոցը, ճաշարանն ու ռեստորանը։ Ուշադրություն գովազդատուներին, ատլասում տեղադրվելի գովազդների պատվերները շարունակվում են ընդունվել։ Դուք դեռ ժամանակ ունեք զանգահարելու 56-1905 կամ 56-59-65 հեռախոսահամարներով։ Նոյան տապան լրատվական գործակալությունը բոլորի ցանկանում է կանաչ ճանապարհ։ Անշարժ գույքի գործակալություն։ Ավանում գտնվող ստոմատոլոգիական կենտրոն Լիգադենտ Փակվաշնետիրական ընկերությունը առաջարկում է իր ծառայությունները։ Բարձրորակ սպասարկում աշխարհի ամենանորագույն սարքավորումներով և բուժման ժամանակակից մեթոդներով։ Պրոթեզավորման նորագույն տեխնոլոգիա աշխարհահռչակ ֆիրմաների նյութերով կարճատև ժամկետներում։ Հանրապետության բոլոր ծերության թոշակառուները սպասարկում են 50% զեղչով, իսկ երկրապահ կամավորական ընկերության անդամները կսպասարկվեն 30% զեղչով։ Կատարվում են բոլոր տեսակի աշխատանքներ պետական պատվերի շրջանակներում և այս ամլի անակնկալ շուրջօրյա սպասարկում։ Հասցեն Ավան Սայաթնովայի թաղամաս, Ունիվերսալ Սամի դիմաց, հեռախոս 62-96-10։ Դուրս քշեն գրծողներին և միջատներին։ Ամերիկյան տրանզունիկ ընկերությունը առաջարկում է այնպիսի մի սարք, որի առկայության դեպքում ուլտրաձայնի շնորհիվ 150-ից մինչև 1500 քառակուսի մետրի վրա դուք նույնիսկ մեծ ցանկության դեպքում ոչ մի գրծող և միջատ չեք գտնի։ Միջատների և գրծողների դեմ պայքարի այս ամենաէֆեկտիվ սարքը էկոլոգիապես մաքուր է և անվնաս մարդկանց և տնային կենդանիների համար։ Սա մեր օրյա ամենալավ միջոցն է ձեր տներից, պարտեզներից, խանութից, պահեստից, սննդի կետերից, մկներին և առնետներին պարզապես դուրս հրավիրելու համար։ Այն ինչը չի կարողանել ձեր փիսիկը, կան Ինտրանսոնիկը, սարքը կարելի է ձեռք բերել զանգահարելով։ Հոր ես կնունքով, մո ես ծնունդով, դիր կացանք մի օր 5 ու 6 հոգով, թրով, թվանքով, բոտի։ Չէ, սաչի, սա հեքիաթ է, իսկ այս սա հեքիաթ չէ, սա սնձում է ամբողջ շինանյութի աշխարը, ցեմետ ավազե շաղախը կարող է դարձնել հրակայուն և ջրան թափանցիկ, չեք հավատում, ես էլ էի կարծում թե հեքիաթ է, բայց փորձեցի և տեսա, որ հրաշք է։ Մանամասները այ այստեղ, մեծածախ և մանրածախ գնումների համար պարզապես զանգահարեք հետևյալ հեռախոսահամարով։ Այո, անզուգական արհեստավարժ մասնակիցներ, բարձրակարգ սպասարկում ձեր մտնոլորտ և մատչելի բոլորի համար։ Ստամատ
հեմատոլոգիական կենտրոն վան։ Կարապի լճի հարևանությամբ 53 85 81